Երևանն է խոսում ուղիղ եթերում Հայաստանի հանրային ռադիոյի առաջին ալիքն է, հաջողության նոտայի եթերաժամն է, ստուդիայում աշխատում է Տիգրան Հարությունյանը, այսօրվա իմ զրուցակիցը Երևանի Պետհամասարանի ռադիոֆիզիկայի ֆակուլտետի շրջանավարտ է, նա Հայաստանում ամերիկյան համալսարանի ասիստենտ պրոֆեսոր տեխնիկական գիտությունների տեխնացու է։ Սիրով ուզում եմ ողջունել Հրաչյա Քոչարյանին։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ մեր հրավերը ընդունելու համար։ Եվ բնականաբար այսօր զրույցը ստանդելու է դեպի շատ հետարքիր մի ասպարես, ավիատիեզերական ինժեներայի մասին ենք, խոսելու առհասարակ, ես ասեմ, որ իմ հյուրը նաև առիթի ունեցել իր ուսումը շարունակելու Տալինի տեխնոլոգիական համալսարանում, այնուհետև նաև Միացյալ Նահանգներում, Վուրցերում։ Այդ ամենին մենք դեռ կանդրադառնանք, իսկ մինչ այդ վերադառնանք ծննդավայր Վանաձոր, որտեղ ծնվել մեծացել եք և բնականաբար դպրոցն ավարտելուց հետո ճանապարհը ձեզ բերել է մայրաքաղաք Երևան և ընտրությունը կանգ առել հենց Մայրբուհի ռադիոֆիզիկայի ֆակուլտետի վրա։ Առհասարակ մի փոքր խնդրեմ ներկայացնենք ձեր ընտանիքը և ընտրության, հա, այսպես հիմքում ինչ ներկած։ Ընտանիքս ծնողներս նույնպես գիտության մարդիկ են, հայրս ֆիզիկոս է, մայրս աշխարհագրության մասնագետ, և հայրս նույնպես գիտությամբ է զբաղվել, լազերների հետազոտությամբ է զբաղվել ժամանակին, և մասամբ նաև պայմանավորված էր իմ ֆիզիկայի ընտրությունը հենց հորս ազդեցությամբ, այսինքն ես փոքրուց հետևել եմ իր աշխատանքին, իր կոլեգաների աշխատանքին, և դա իհարկե շատ մեծ ազդեցություն է։ Այսինքն առարկան չսիրելու ոչ մի տարբերակ չունի։ Ոչ մի տարբերակ չկար։ Ահա, լավ։ Եվ ընտրվեց հենց ի սկզբանե ռադիոֆիզիկայի ֆակուլտետ, այլ տարբերակներ բնականաբար եւս չեն քննարկվել։ Այլ տարբերակները շատ շատ արագ իրենց տեղս իջեցին, բնականաբար այլ տարբերակներ պարբերաբար դիտարկվում էր, բայց ռադիոֆիզիկայի ֆակուլտետը այն միակ ֆակուլտետն էր, որտեղ կարելի էր կիսաարտիչներով զբաղվել, իսկ այդ ժամանակ կիսաարտիչների ֆիզիկան էր ինձ հետաքրքրում, և ի վերջո ընտրությունը կանգ առավ հենց ռադիոֆիզիկայի ֆակուլտետի վրա։ Խոսեք մի փոքր այդ գրավչության, հա, մասին, առհասարակ գրավչության կողմերի մասին։ Մի բանը տեսնել հայրիկի, հա, աշխատանքը տարիների ընթացքում նրա հետ միասին նաև այցելել աշխատավայր, մեկ այլ բանը լսել նաև հոգու և սրտի ցանկություն, այդ ձեզ մոտ ինչ պատկերացումներ կային և ինչ նպատակներ ունեիք առհասարակ, ինչով ձեզ գրավեց։ Ընդհանրապես կարելի ասել, որ այդպիսի մարդ չկով, չի հետաքրքրում բնությամբ, չի հետաքրքրում ֆիզիկայով, կարծեմ, որ ցանկացած երեխա 3-4 տարեկան, երբ հարցերի շրջանն է սկսում, բոլորն էլ հարցնում են շրջակա միջավայրի մասին, ինչպես է, եթե ադրենք անձրև գալիս, ինչու գիշերը ցերեկ ունենք, հենց այդտեղից է սկսում է ամեն ինչ, հենց այդտեղից հատկապես տղաները սիրում են քանդել, տարբեր խաղալիքներ, փորձել տեսնել ինչ կա ներսում, ինչպես է ամեն ինչ աշխատում, հենց այդտեղից է սկսել, և ես բախտ ունեի, որ այդ հետաքրքրությունը իմ մեջ կանգ չառավ, քանի որ շուրջ բոլորս անընդհատ այդ էր, երբ ես հետևում էի, ինչպես են տարբեր տեսակի սարքեր սարքվում, տարբեր բաներ ինչպես են աշխատում, և այդ ամենը առաջին հետարակրություններ ինչպես կարողացաք, հա, այսպես փարատել, և ինչը քանդել, հավաքել, կամ հայրիկի օգնությամբ գուցե։ Բնականաբար հայրիկի օգնությամբ էր սկզբում, ես քանդում էի, հայրիկը հավաքում էր, հետո երբեմն… Ինչ սարքերի հետ էիք գործանում։ Իհարկե սկզբում իմ խաղալիքներն էր, որպես կանոն ինչ-որ լուրջ սարքեր ես չէի քանդում, միջի հիմա ավելի հաճախ այդ լուրջ սարքեր քանդելու խնդիրը նորից տալիս եմ հայրիկին։ Համացանցը արդեն կար։ Չէ, դեռ չկար։ Չկար դեռ։ Իմ փոքր ժամանակ համացանցը Հայաստանում չկար, հետո Հայաստանում հասանելի էր, բայց այն dial-up-ն էր, որը շատ դժվար օգտարձել, այսինքն ինֆորմացիայի աղբյուր չէր կարող հանդիսանալ։ Այսինքն կարելի ասել, որ այսօրվա սերնդին համացանցը քանգարի, որպես ինչ-որ մեկը իր ձեռքով ինչ-որ բան քանդի եւ հավաքի, քանի որ այդ ամենը արդեն կա YouTube-ում, կարող ես այսպես ներբեռնել եւ նայել, թե ինչ պարունակություն ունի տվյալ սարքը առանց սեփական ձեռքերով քանդելու։ Դա մի փոքր վիճելի պնդում է, ինչու, որովհետեւ փոքր ժամանակ ոչ մեկի մտքով չի անցնի տեսնեմ այս խաղալիքը ինչպես քանդեմ։ Բնականաբար ավելի մեծ տարիքում, երբ արդեն գիտես ինտերնետը ինչ բան է, կարողանում ես տարբեր բաներ փնտրել։ Դպրոցական տարիքի մասին է խոսքը։ Արդեն դպրոցական տարիքում, այո, դա իրական հեշտացնում է և ավելի շատ սխալներ թույլ չտալու հարցում է օգնում, բայց չէի ասի, որ թե դա թերություն է, որովհետև կա ինֆորմացիա և այդ ինֆորմացիան օգտագործում ենք, որ նախ և առաջ ոչ միայն որպիսի հեշտացնենք մեր կյանքը, այլ նաև հենց սխալներ թույլ չտանք, իմանանք ինչ ենք անում։
Այսինքն այդ առումով նորագույն տեխնոլոգիաները այսօր վասերնդին կարելի ասել վնաս հասնել չեն կարող։ Չէ, ոչ մի դեպքում, միայն օգուտ են։ Որն է նպատակը այ ռադիոֆիզիկա ընդունվելուց առաջ։ Հավանաբար մեզ լսողներից շատերը գիտեն, որ անցած տարի կեսերից կիսաօրջային տեխնոլոգիաները, տեխնիկան սկսեց զարգանալ, հիմա այսօր բոլոր տեխնիկական համակարգիչներ, հեռախոսներ, ամեն ինչը հիմնված է հենց կիսաօրջիչների հիման վրա է։ Հետագայում իհարկե սպասում եմ, որ դա ածխածնի վրա կլինի հիմնված, բայց գոնե մինչև այսօր կիսաօրջիչների վրա է հիմնված, եւ հենց փոքրուց դա հետաքրքրել է լազերներ, նորից հայրիկիս ազդեցությունը իր աշխարհած աշխատանքները, եւ բացի այդ նաեւ արևային պանելներ, վերականգնող էներգիա, դա էր նույնպես շատ հետաքրքիր ինձ համար, եւ այդ էր պատճառը, որ ընտրեցի հենց ռադիոֆիզիկան, այդպես գնացի մուղին։ Այ բոլոր այդ նպատակները առհասարակ այս կառուցած պլանները արդարացան թե ոչ այս սովորելու տարիներին։ Ցավոք սրտի մասամբ, քանի որ գիտենք, որ հատկապես այն ժամանակ, իսկ ես սովորել եմ 2008-12 թվականներին, տեխնոլոգիական հագեցվածությունը երկրում լավագույնը չէր, ցավոք սրտի։ Հիմա կարծեմ բավականին առաջընթաց կա, բայց այն ժամանակ այդքան էլ չկար, և այդ տեխնոլոգիական ոչ հագեցվածություններ մեր հիմնական խնդիրը, որտեղ տեսական գիտելիքները շատ բարձր էին, սակայն ինչ վերաբերում էր փորձարարական կամ նյութատեխնիկական լաբորատոր բազայի մասին է խոսքը, որի մասին երկար ժամանակ է տարբեր այսպես կետերից հնչում են, ասում որ պետք է սա, պետք է նա, չկա գումար, չկա ֆինանս, բայց կարծես թե այդ հարցը վերջին ժամանակներս միտում ունի դեպի դրական կողմ։ Այո, վերջին տարիներին իսկապես որ միտումը լավն է, դու գիտեք, առհասարակ գիտության առաջ կանգնած խնդիրները բոլոր երկրներում էլ գրեթե նույնն են, եւ հենց բացի ֆինանսին դա նաեւ գիտության նկատմամբ հետաքրքրություն է երիտասարդների կողմից։ Բախտի բերմամբ մենք ապրում ենք այն ժամանակ, երբ մի փոքր այդ ֆինանսավորումը ավելանում է Հայաստանում, գոնե մասամբ ինչ-որ խնդիրներ կլուծվեն շուտով։ Ինչպիսին էին ձեր ուսանողական տարիները, որպես ուսանող ինչպես եք բնութագրեք այդովին տարբերվում առասարակ ռադիոֆիզիկայի ֆակուլտետի ուսանողները? Դժվար է ասել ինչով են տարբերվում, դե մենք ավելի գիտական կամ տեխնոլոգիական ուղղվածության ուսանողներ էինք, դա բար մեր մտածելակերպը թերևս այս այդ մասին է խոսք, այ ձեր մտածելակերպը նույն ասենք իրավաբաններից օրինակ։ Մենք փորձում ենք իրականում երևի թե նույն բանն ենք փորձում անել, մենք փորձում ենք հասկանալ թե ինչպես են տարբեր սարքեր աշխատում կամ ինչպես անել այնպես, որ այս սարքը աշխատի այսպես, իրենք էլ փորձում են նորից ինչ-որ բանի հիմքը գտնել, այսինքն օրենքներ, ինչպես կառուցել այդ օրենքի դաշտը, այսինքն ինչ որտեղ նույն բանն ենք մենք փնտրում, սակայն մենք տեխնիկայի արցում իրենք օրենքների արցում, բայց մեր բնականաբար մտածելակերպերը կարծում եմ ականային տարբերվում է։ Ես ոչ չեմ հարցում, որտեղ լսել եմ խոսակցությունների մասնավոր խոսակցությունը, որ այ մենք այսպես ենք մտածում, հա, ընդհանրենք մեր գործընկերները այս ֆակուլտետից մեկ այլ ձև են մտածում։ Կա այդ տարբերություն այնուամենայնիվ։ Համաձայն եմ, մենք ավելի շատ բնականաբար գիտություն, բնություն, այսինքն այնինչ որ բնությունից կա, մեր դեպքում ոչինչ փոխել չենք կարող, այսինքն գոնե հիմնական օրենքները, հիմնավոր օրենքները չենք կարող, բնությունը աշխատում է այնպես, ինչպես աշխատում է, մենք փորձում ենք հարմարվել դրան եւ օգտագործել հնարավորինս մեզ համար, հա, փորձել առավելություններ ստանալ այդ օրենքներից։ Իրենց դեպքում դա այդպես չէ, օրենքները ստատիկ չեն, օրենքները փոխվում են, օրենքները անընդհատ են փոխվում, և ինչ որտեղ նաև այդ տեխնոլոգիական զարգացումն է բերում, որ օրենքները փոխվեն։ Հրաճա, որն էր այնուամենայնիվ այն հիմնական բացը, այո, եթե ձեզ հնարավորություն տրվեր, կփորձեիք շտկել այն բողոք սովորելու տարիներին։ Նյութատեխնիկական բազայի մասին խոսեցինք, այլ ինչը կփոխեք։ Ես ինչու եմ ձեզ այդ հարցում, որովհետև դուք նաև արդյունացել եք ծանոթանալու, նաև սովորելու և եվրոպական կրթական համակարգում, նաև Ամերիկա։ Ամենահայական տարբերությունը թերևս հենց դա է, նյութատեխնիկական տարբերությունը, սակայն սա հատկապես տեսանելի էր Ամերիկայում սովորելու տարիներին գրքերը։ Այսինքն ինչի նկատի ունեմ, ինձ հետ թերևս կարող է չհամաձայնեն ոմանք, սակայն մեր գրքերը, որոնք օգտարարում ենք մեր թեկուս հենց ֆիզիկայի գրքերը, հա, ու հիմնական Լանդաուի, Լիֆշիցի գրքերն են, հրաշալի գրքեր են, ոչ մի բացական բան չունեմ ասելու համար, սակայն Ամերիկայում սովորելու տարիներին ես հասկացա, որ դրանք հրաշալի գրքեր են, երբ արդեն որոշակի մակարդակ ունես։
ամերիկական գրքերը շատ ավելի դյուրին են, շատ ավելի հագեցած են օրինակներով, շատ ավելի պարզ են հասկանալու համար, եւ ես հիմա նույնպես իմ առարկաներում օգտարձում հենց ամերիկյան գրքեր, մասամբ որովհետեւ մենք ամերիկյան համալսարան ենք եւ պետք է օգտարձենք արևմտյան մոդելները, սակայն նաեւ պատճառը այն է, որ ավելի դյուրին են ուսանողների համար։ Մենք չունենք հնարավորություն այդ գրքերը տարածելու համար կրթական համակարգում եւս։ Կան եւ նոր գրքեր գրվում են, դեռ չենք հասել այնտեղ, որտեղ կցանկանայի որ լինենք, բայց կա տեղաշարժ կա։ Այսինքն կա նաեւ գրականության խնդիր այդ կարումով եւ իհարկե պրակտիկայի խնդիր։ Ահա։ Որպես ուսանող ակտիվ եք դասընկերների հետ այսօր կապը կա թե ոչ։ Ոմանց հետ կա, բնականաբար 7 տարի արտասահմանում լինելու պատճառով կապը շատ-շատերի հետ, ոչ եւ ոչ միայն դասընկերների հետ մի փոքր կորել է, սակայն ոմանց հետ կա, ուսանող տարիներին ոչ այդքան շատ ակտիվ, այսինքն մի փոքր անհասկանալի ակտիվ լինելը, ինչ նկատի ունեք։ Տեսեք, այ ասում են շատ հաճախ, որ մարզից հա եկածները ավելի շատ սովորող են, ավելի շատ այսպես կարկապակ, քան քաղաքի ուսանողները, այդպիսի կարծաթիպ կա եւս։ Դուք Վանաձորից եկաք այստեղ, եկաք սովորելու բնականաբար, եւ այդ ճանապարհ ինչպեսին էր առասարակ այդ տարիները անցկացրեցիք Մարիբոհում։ Չեմ կարող։ Այն մի մասնակցություն ուսանողական խորհրդում, տարբեր կազմակերպ միջոցառումներ կազմակերպել, ակտիվությունը նաեւ հա ուսանողական միջավայրում նկատի ունեմ։ Չեմ կարող ասել, որ նախ չեմ կարող ոչ հաստատել, ոչ ժխտել ձեր պնդումը, որ մարզերի ուսանողներն ավելի ակտիվ են կամ սովորող, ուղղակի չգիտեմ, ինֆորմացված չեմ։ Ես չէ, համատարար պասիվ ուսանող եմ եղել, ավելի ոչ թե համատարար, լրիվ պասիվ եմ եղել, ոչ մի ուսանողական խորհուրդ, ոչ մի նման բանի չեմ մասնակցել։ Հիմա հետ նայելով չգիտեմ ինչու չէի անում դա, երևի թե եթե կրկնվեր, կմասնակցի ավելի շատ, ավելի ակտիվ կլինեի, սակայն այն ժամանակ միգուցե նաև տարիքային էր խնդիրը, 15 տարեկան եմ սկսել բուհական կրթությունը, միգուցե նաև դա էր ազդում, չգիտեմ, չեմ կարող ասել։ Հաջողության նոտան է հանրային ռադիոյի ուղիղ եթերում իմ այսօրվա զրուցակիցը Հայաստանում ամերիկյան համալսարանի ասիստենտ պրոֆեսոր տեխնիկական գիտությունների տեխնացու Հրաչյա Քոչարյանն է։ Հրաչյա, հասկանանք այսօրվա երիտասարդները ինչու այդքան չեն շտապում ընտրել այնուամենայնիվ գիտության ուղին, բնական է դուք ասացիք, հա, ձեր ծնողները գիտության ներկայացուցիչներ են, առհասարակ գիտական արդեն հիմքը եղել է ընտանիքում փոքրուց, դուք գնացել եք այդ ճանապարհով, իսկ ի՞նչ անել, որպեսզի այսօրվա երիտասարդ համար գրավիչ լինի այդ ուղությունը։ Ես արդեն նշեցի, որ փոքր տարիքում ցանկացած երեխա հետաքրքրվում է բնությամբ, ֆիզիկայով, սակայն ինչ անել, որպեսզի այդ հետաքրքրությունը չմարի։ Գիտեք, դրա հիմնական որոշիչ գործոնը հենց դպրոցն է։ Դպրոցում աշակերտներին հարկավոր են մոտիվացնող ուսուցիչներ, ուսուցիչներ, որ ովքեր այդ հետաքրքրասիրության այդ կրակը աշակերտի աչքերում վարկ պահեն։ Դա է հիմնական գործոն, այսինքն ուսուցիչը պետք է հենց ֆիզիկայի, քիմիայի, կենսաբանության եւ առասարակ ցանկացած առարկայի ուսուցիչը պետք է ինչ որ տեղ նաեւ հերոս կամ դառնա ինչ որ հերոս կամ ինչ որ մեկում, որ աշակերտը շատ կհարգի։ Սակայն եւ եթե այդպեսին դառնա ուսուցիչը նրանց համար, նրանց հետաքրքրությունը չի մարի, այսինքն դպրոցում պետք են իսկապես լավ ուսուցիչներ, ովքեր որոշակ սերման են, հա, սերման են եւ հեղինակություն կլինեն աշակերտի մոտ։ Դպրոցական մակարդակում այդ հեղինակությունը աշակերտին պետք է, հետո կհասնեն ուսանող կարգավիճակով ինձ եւ ես կսովորեմ, որ գիտության մեջ հեղինակություններ չպետք է լինեն, բայց դպրոցում պետք են այդ հեղինակությունները, ուսուցիչը պետք է հեղինակություն լինի աշակերտի մոտ։ Իդե բազմաթիվ հյուրերից այ հենց նույն այդտեղ ձեր տեղում նստած խոսել այն մասին, որ սերը այս կամ այն առարկայի հանդեպ, նույն մաթեմատիկայի, ֆիզիկայի հանդեպ հենց ուսուցչից է սկսվել եւ շնորհիվ, հա, դպրոցի մանկավարժի նրանք սիրել են այդ առարկան, այդ ուղությունը։ Ես համաձայն եմ ձեզ հետ, բայց դպրոցն ավարտելուց հետո այնուամենայնիվ շրջապատում, հա, երբ ասած ուզում եմ դառնալ գիտնական, այնուամենայնիվ խոսակցությունները հակասական են եւ շատ-շատ դեր է գուցե ասեմ, որ դա կոմերցիոն տեսանկյունից այնքան էլ գրավիչ չէ մեր օրերում, ինչ կասեք։ Նախ ես մեկ պատճառ կամ խնդիր կարող եմ բարձրացնել։ Մեր երկրում բավականին շատ է գողերքվում կամ մեծարվում են սպորտսմենները, արվեստի գործիչները, ինչ շատ լավ է, ոչ մի բացասական բան չունեմ ասելու այդ մասին, սակայն համատարար մոռացության են մատնված գիտնականները, մեր հայ գիտնականները։
Ընդամենը երկու շաբաթ առաջ Հայաստանում գիտեք Starmus փառատոնն էր եւ 3-7 օրը Donna Strickland-ներ, ամերիկացի գիտնական Donna Strickland-ներ ելույթ ունենում եւ եթե մեր ունկնդիրները չգիտեն, ֆիզիկայի Նոբելամրցանակակիր է, ֆիզիկայի ոլորտում 3 կին Նոբելամրցանակակիր կա, մեկը ինքն է, այսինքն ես ասում եմ, որպեսզի հասկանանք թե ինչպիսի մեծ գիտնականի մասին է խոսքը, նա աշխատել է լազերներում եւ մինչեւ իր ստեղծած տեխնոլոգիան չկար գերհզոր լազերներ ստանալու մեթոդ, այսինքն կային խնդիրներ, որոնք լուծված չէին եւ այդ խնդիրներից թերևս գլխավորը խնդիր էր, որը հայտնաբերել է սովետական ժամանակի հայ գիտնական Գուրգեն Ասկարյանը եւ Գուրգեն Ասկարյանը շատ մեծ ֆիզիկոս է եղել եւ կարծում եմ, որ հիմա եթե դուրս գանք փողոց, Գուրգեն Ասկարյանի անունը շատ քիչ մարդիկ գիտեն, նույն ձեւ գիտենք Վիկտոր Համբարձումյանի անունը, սակայն չգիտենք Բենյամին Մարկարյանի անունը։ Իմիջած Բենյամին Մարկարյանը, եթե զիջում էր Վիկտոր Համբարձումյանը, ապա շատ քիչ, եւ Բենյամին Մարկարյանի անունով գալակտիկաներ կան կոչված, իր հայտնաբերված գալակտիկաները։ Թերևս նորից այդ դա անուն է, որի մասին մենք այդքան էլ շատ չգիտենք։ Կարծում եմ, որ պետք է բարձրացնվի գիտնականների անունը եւ դա նաեւ մոտիվացիա կլինի աշակերտների համար, որ գիտեք, ես էլ ուզում հասնեմ դրան։ Ես էլ եմ ուզում, որ իմ անունով էֆեկտ կոչված լինի ֆիզիկան, կամ իմ անունով կոմետ կամ ինչ-որ բան կոչված լինի։ Կարծում եմ, որ դա էական ազդեցություն կարող է ունենալ աշակերտների համար։ Եվ հետո, գիտեք, դա կոմերցիոն չէ, գիտությամբ զբաղվել, դա նույնպես մի փոքր խորքային խնդիր է։ Առհասարակ, ամենեն դեպս առօրի մեր օրյա գիտության հենասյուներից գլխավոր թերևս կոմերցիան է։ Ինչի նկատի ունեմ սա ասելով։ Կոմերցիոն ընկերությունը պատվեր է տալիս գիտությանը, որպեսզի գիտությունը ինչ-որ բան անի։ Օրինակ վերեմ, միգուցե չգիտեմ, որքանով է սա կիրառելի կամ ոչ մեզ համար, պետության համար ամենա թերևս ծախսատար բաներից մեկն էլ հենց ասֆալտի գործն է, արբերաբար արվում է, կան մի քանի ընկերություններ, որ զբաղվում են այս հարցով։ Արտասահմանում ինչ են անում այս փիլի ընկերությունները։ Պատվեր են տալիս բուհին, որպեսի բուհը հետազոտություն անցկացնի, ինչպես անել, որպեսի ասֆալտը ավելի էժան լինի կամ ավելի երկարակյաց լինի, եւ այդպիսով իրենք բիզնեսի առումով առավելություն ստանան իրենց մրցակիցների հանդեպ։ Սա մի պարզ օրինակ է իհարկե կոմերցիոն առումով, բնականաբար հաջորդ խոշոր հենասյունն էլ գիտության համար պետական պատվերն է, այսինքն պետությունը խնդիրներ է իջեցնում գիտնականների առաջ, եւ եթե մենք մեր շուրջ բոլորն այն հատկապես մեր երկրում խնդիրները բազմաթիվ են, եւ ես նկատի ունեմ խոշոր գիտական ինչ որ խնդիրներ, այլ գոնե առօրյա պարզ հասարակ խնդիրներ, որ գիտությունը, պետությունը կարծում եմ, որ արդեն սկսել է շատ դանդաղ քայլերով, բայց սկսել է այս ուղությամբ ճիշտ աշխատանք։ Այս դարուցը տեղից շարժվել է, ինչպես ասում են, ֆինանսավորման, հա, ինչ քիչ թե շատ դա հարցի մյուս կողմն է, բայց որ կա այդ միտումը, այդ տենդենսը, դա արդեն Չէ, ես մի նկատի ունեմ միայն ֆինանսավորման, այլ նաև կոնկրետ խնդիրներ դնել գիտության առաջ։ Այսինքն պետությունն է պատվիրատուի դերում հանդես գալիս։ Նաև, այո։ Ինչ մի հարց է այսպես հետ արկրում, ի՞նչն էր պատճառը, որ այ մագիստրատուրան այնուամենայնիվ որոշեցի կանցնել Հայաստանի սահմաններից դուրս։ Հենց այդ նա այն բաղադրիչների բացակայությունն էր, որի մասին մենք արդեն խոսեցինք քիչ առաջ, թե կային այլ պատճառներ։ Հիմնական պատճառը հենց դա էր, այդ բաղադրիչների պակասը, չկար նյութատեխնիկական բազա, չկար փորձարարական, այսինքն հասանելի որևիցե բան չկար, կար շատ փոքր քանակությամբ եւ այն չէր, ինչ ես ուզում էի։ Էստոնիայում Տալին տեխնոլոգիական համալսարան, որի միջալուց վերջին մի քանի տասնամյակում հենց Եվրամիության տրած գրանտների շնորհի վեր շատ իրենց նյութատեխնիկական բազան, սարքավորումներ շատ-շատ զարգացրել, այնտեղ շատ մեծ ուշադրություն կա գիտության նկատմամբ, այսինքն հենց հիմնարար գիտության տեխնիկական ուղղությունների նկատմամբ, եւ ինչպես էստոնական կառավարությունը, այնպես էլ Եվրամիությունը բավականին շատ գումարներ է ծախսում զարգացման համար։ Ճանապարհը ձեզ տարավ Տալինի տեխնոլոգիական համալսարան, որտեղ անցաք մագիստրատուրա։ Այսօր այդ տարբերակը հասանելի է ուսանողության համար։ Բարեբախտաբար, եթե իմ տարիներին արտասահմանում կրթությունը համատաբար անհասանելի էր, այսինքն ընտրությունը քիչ էր, տարբերակները քիչ էին, այսօր շատ-շատ են։ Այսօր, եթե իմ տարիներին հասանելի էր 3 տարբերակ, այսօր հասանելի է 10 կամ 20։
Ինչ է պետք դրա համար, ցանկություն, լավ սովորել, թե ֆինանս, թե մեկ այլ ճանապարհ։ Բարեբախտաբար նաև ֆինանսի հարցն է լուծված, մասամբ իհարկե, ինչ նկատի ունեմ։ Նախ բուհերը իրենք են համագործակցում այդ արտասահմանյան տարբեր բուհերի հետ, Erasmus Plus կա, այլ միջբուհական ծրագրեր կան, որոնցով առնվազն 1 կիսամյակ կամ 1 տարի ուսանողը կարող է սովորել արտասահմանում։ Հետո կան ամբողջական մագիստրսական ծրագրեր, որոնց ուսանողը կարող է դիմել, ֆինանսի հարցը մեծ ամասամբ լուծված է, այսինքն Եվրամիությունն է ֆինանսավորում, հետո տարբեր գրանտներ կան, իմ անցած տարվա ուսանողներից մեկը MIT-ում, Massachusetts-ի տեխնոլոգիական ինստիտուտում ընդունվել է մագիստրատուրա և կրթաթոշակով, այսինքն իր սովորելու հարցը ամբողջությամբ լուծված է, ինքը կդառնա շատ լավ մասնագետ։ Եվ հուսանք պետք է, այսինքն պետք է ցանկություն այստեղ, ցանկություն, բացի ցանկությունը նաև բնականաբար լեզվի իմացություն եւ անգլերենի, եւ առհասարակ այսօրվա աշխարհում, գիտական աշխարհում հատկապես դու ոչինչ ես, եթե անգլերեն չգիտես։ Միանշանակ, եւ իհարկե պետք է այստեղ ավելի շատ ռոպագանդել։ Այո, իհարկե։ Գիտական ասպարեզը, որպեսզի նույն լայ զանգվածներին այն հասանելի լինի, թե այսօր IT-ն է շատ գովազդված այդ առումով, բնական է շատ-շատեր հիմա կասեն IT-ում եւս նույն ֆիզիկոսներն են, ֆիզիկայի ֆակուլտետ ավարտածներն են մեծամասնությամբ, բայց եւ այնպես գիտական ասպարեզ այսօր ինչ որտեղ ինֆորմացիոն տեսանկյունից ունի շատ բազմաթիվ բացեր, որոնք պետք է լրացվեն։ Բնականաբար։ Իհարկե ոչ միայն ֆիզիկոսներն են IT-ում, հիմնականում կարելի ասել։ Կարելի ասել, որ ֆիզիկայի ֆակուլտետ արտոնից շատ-շատերը գնում են IT, եւ ոչ միայն ֆիզիկայից, իհարկե մաթեմատիկայից, ինչու նաեւ ռադիոֆիզիկայից, քիմիայից, միգուցե, չգիտեմ, տարբեր ֆակուլտետներից, այո, գովազդված է։ Եվ այստեղ մենք չպետք է, մենք պետք է նաեւ հասկանանք, որ երբ ֆիզիկոսը գնում է IT, դա նույնպես նա դառնում է շատ, ամենայն դեպս արտասահմանում դառնում է շատ ցանկալի մասնագետ, որովհետև ինքը հավանաբար արդեն գիտի ծրագրավորում, միաժամանակ գիտի ֆիզիկա կամ բնական գիտություն, ասենք, ընդհանուր, եւ այս երկուսի իմացությունը արտասահմանում շատ-շատ ցանկալի է, եւ սա չպետք է որպես խնդիր դիտարկենք, որովհետև նույն ԱՄՆ-ում բազմաթիվ տեխնիկական ուղություններով, ֆիզիկա կլինի թե ինչ, ինժեներական ինչ-որ ուղություն, ասպիրանտուրա ավարտողներից բավականին մեծ մասը նույնպես գնում է IT, հատկապես եթե իրենց աշխատանքը ավելի թվային կամ հաշվողական է, իրենց հետազոտությունները, նրանք շատ ցանկալի մասնագետներ են IT ոլորտի համար։ Հաջողության նոտան շարունակվում է Հանրային ռադիոյի ուղիղ եթերում, ես շարունակում զրուցել տեխնիկական գիտությունների տեխնացու Հրաչյա Քոչարյանի հետ։ Շարունակենք մեր զրույցը եւ շարունակենք, այսպես ձննել ձեր ուսումնական ուղին, այսպես ասած, Էստոնիայով չբավարարվեցիք տեխնոլոգիական համալսարանով, Տալինի, որը ժամանակ անց ձեզ ճանապարհը տարավ դեպի Ամերիկայի Միացյալ Նահանգներ, դեպի ավիատիեզերական ինժեներիայի ասպիրանտուրայի դասընթաց, ընտրեցիք Վուրցերի Պոլիտեխնիկական ինստիտուտը։ Այո, սա մի փոքր անհասանելի է հաճում արդեն շատ-շատերի համար։ Այնքան էլ անհասանելի չէ, կարծում եմ, դա ինչ է ուսումնասիրում այդ ուղությունը, դա միայն տիեզերք չէ, եւ առհասարակ տիեզերքը այնքան էլ չի ուսումնասիրում, դա տիեզերք ուսումնասիրությունը աստրոլոգիայի, կարծում եմ դրա գործն է, այսպես հիմնա այստեղ, այսպես բնորոշումը ավիատեզերական ինժեներիա, ինչ այն իրենց ներկայացնում։ Դա իրենց ներկայացնում է նախ օթանավերի, հա, տիեզերա նավերի, դրանց կառուցվածքներ, դրանց աշխատանք, դրանց ղեկավարում, դրանց աերոդինամիկա, հա, եւ առհասարակ, եթե ցանկացած բանի մեքենա կլինի, գնացք կլինի, թե ինչ կլինի, աերոդինամիկան դա նույնպես ավիատիեզերական ինժեներիայի ուսումնասիրությունների մեջ է, բնականաբար նաեւ մեխանիկական ինժեներիայի, հա, եթե թարգմանեմ ճիշտ եմ թարգմանում, սակայն ավիատիեզերական ինժեներան ուսումնասիրում է, ուրեմն կառուցվածքներ, ուսումնասիրում է ավիա աերոդինամիկա, աերոդինամիկական հատկություններ, այսինքն օդի շարժիչներ եւ այլն եւ այլն, եւ նաեւ ղեկավարում, այսինքն այդ ամենի ղեկավարում։ Գիտենք, որ եթե ոչ բոլորը գիտեն, ապա թե ինքնաթիռներով թռչելու ժամանակ թռիչքի հիմնական ժամանակը կապիտանը, հա, ինքնաթիռի չի ղեկավարում, այլ ինքնաթիռը ինքն իրեն է ղեկավարում։ Այդ ամեն ինչը հենց ավիատիեզերական ինժեներիայի
խնդիրներից մեկն է։ Դե մեր երկիրը այդ առումով ես անվան, հա, զարգացած այդ ուղղության առումով, բայց ընտրեցիք այնուամենայնիվ այդ տեզերական ինժեներիան, նպատակը ո՞րն էր։ Իրականում նպատակը ես ինչպես ռադիոֆիզիկայում էի նյութագիտությամբ զբաղվում, այսինքն նյութերի ուսումնասիրությամբ, արդյոք ավելի շատ ֆիզիկայի առումով, այսինքն նյութերի ֆիզիկա, այնպես էլ մագիստրատուրայի ժամանակ, եւ նույնը շարունակեցի նաեւ ասպիրանտուրայում, ես չեմ կարող ասել, որ ես հենց իմ ասած ավիա տիեզերական խնդիրներով էի զբաղվում, այլ ավելի շատ նյութերով, նյութերով եւ կառուցվածքներով։ Այսինքն ինքնաթիռի կառուցվածքային հարցերը դա իմ ուսումնասիրություններից էր ասպիրանտուրայի ժամանակ։ Բայց ոչ հենց այդ ռեկավարումը կամ աերոդինամիկ հարցերը։ Այդ ինֆորմացիան այստեղ կիրառելու առումով առայժմ կարելի ասել ճանապարհները այդքան էլ բաց չեն։ Առայժմ դրանք ավելի շատ ուսումնական առումով եմ կիրառում։ Գիտեք, Հայաստանում նույնպես փորձում են անոթաչուներ սարքել, եւ իմ անցած տարվա ուսանողներից մեկը աշխատում է նման ընկերությունում, եւ հույս կա, որ մեզ մոտ դա շատ կիրառելի կլինի իրականում։ Այդ հա տեսանկյունից եթե փորձենք վերլուծել այսօրվա գիտնականի դերն ու նշանակությունը մեր երկրի համար։ Գիտեք, ձեր ասպարեզը նկատի ունենալով։ Սա էլ մի փոքր դժվար խնդիր է, այսինքն գիտնականը կոնկրետ, ասենք, իմ բարգայում։ Ես մի փոքր դժվար է հասկանալ զբաղվեմ հենց գիտությամբ, կամ որքան իմ ժամանակը տրամադրեմ գիտությանը եւ որքան իմ ժամանակը տրամադրեմ կրթական խնդիրներով զբաղվելուն։ Երկուսն էլ պետք է, եւ պետք է բալանս պահել, եւ մեզ մոտ պետ համասանում, նույնպես ցանկացած բոլոր համասաններում էլ այսօր որտեղ գիտության զբաղվում են, շարժ կա։ Մեզ մոտ նույնպես մենք փորձում ենք ամերիկան համասանը միջև վերջերս ավելի շատ կրթական բուհեր։ Հիմա արդեն մենք հստակ մեր առաջ խնդիր ենք դրել, որ դառնանք նաև գիտահետազոտական համասարան եւ ակտիվորեն աշխատում ենք այդ ուղությամբ։ Եվ ոչ միայն հենց տեղում գիտությամբ զբաղվելով, այլ նաև աշխատում ենք նաև արտասահմանից երիտասարդ կադրերին բերենք մեզ մոտ, թիմեր ստեղծենք, այսօր միայնակ ոչ ոք ոչինչ չի կարող անել։ Ցավոք սրտի միայնակ աշխատելու ժամանակներն անցել են եւ մեզ պետք են թիմեր։ Հենց այդ նույն անոթաչուները պատրաստելու համար, եթե մենք խոսում ենք ռազմական անոթաչների համար մասին, պետք է իմ հաշվարկներով գոնե մոտավորապես 10 տարբեր մասնագիտություններ անհրաժեշտ, որպեսզի հասկանանք, թե որքան մեկ հոգին չի կարող դա անել։ Դե բաղադրիչները շատ են, բնականաբար մեկ սարք այդպեսի պատրաստելու համար եւ պետք է մասնագետներ։ Եթե խոսում ենք փոքր անոթաչուի մասին, զուտ նկարահանումների կամ ինչ-որ խաղալու, ինչ-որ դրա մասին չի խոսքը բնական, բայց դա կարող է մեկ հոգին անել։ Եթե ռազմական լուրջ տեխնիկայի մասին ենք խոսում, պետք են տարբեր մասնագետներ եւ շատ հնարավոր է, որ այդ մասնագիտությունից ոմանք Հայաստանում չկան էլ։ Եվ մեր խնդիրը պետք է դա լինի, հնարավորինս շատ արտասահմանից մասնագետներ բերել կամ ուղարկել Հայաստանից ուսանողներ արտասահմանում կրթություն ստանալու համար։ Կարևոր որ գործընթաց արդեն սկսված է, փոխանակումը արդեն կա, երկխոսությունը այլ շատ կա կոլեգաների հետ։ Տեղաշարժ շատ կա, զարգացում շատ կա եւ ես տեսնում եմ, որ անընդհատ արագանում է այդ process-ը։ Կարծես օրասական է հրամայականներից մեկն է, որ այսօր գիտության ասպարեզի հաներկայացիչները եւս այդ process-ին լցվեն եւ իրենց պոտենցիալ օգտագործեն, հա, մեր նաեւ ռազմավարական նպատակներով։ Այո։ Եվ քիչ առաջ որ նշեցի, նաև պետական պատվերներ լինեն գիտությանը, հենց դա նաև նկատի ունեի։ Պետությունը պետք է, գիտնականը առանձին վերծրած ինքը կարող է գուշակել, թե ինչ խնդիրներ կարելի է կամ պետք է լուծել, սակայն պետությունը պետք է հիմնավորի կամ ձևակերպի այն խնդիրը, որը գիտությունը պետք է լուծի, եւ դա մատուցի կամ ուղարկի գիտությանը, որպեսզի գիտնականները զբաղվեն այդ հարցով։ Ինչ տվեց դες նահանգները, հա, այսպես մեծ հաշվով, եթե փորձենք հասկանալ, նաև եթեվում ունենալով նաև ուսումը Եվրոպայում։ Բակալավրից հետո, պետհամասամ սովորելուց հետո բավականին տեսական գիտելիքներ կային։ Մագիստրատուրան տվեց փորձարական հիմքեր։ Ես այնտեղ գրեթե ամեն առաջին օլֆանից զբաղվել եմ գիտությամբ, եւ այդ փորձարական մասը ապահովվեց մագիստրատուրայում, իսկ ասպիրանտուրան ամենայում տվեց ինձ արդեն, այսպես ասենք, անկախ հետազոտություններ անելու ընդունակություն։
Այսինքն դարձած գիտնական կարելի ասել։ Գիտնական ինչպես արագ ադապտացվեց մեր պայմաններին, հա, ինչ որտեղ նաև թերի որոշ բաղադրիչներից զուրկ, այնուամենայնիվ ճանապարհը շարունակում է այսօր այստեղ հայրենիքում։ Այո։ Դա գիտեք, գիտությունը ԱՄՆ-ում գիտությամբ զբաղվելը շատ ավելի հեշտ է։ Եվրոպայում նույնպես իրականում, ինչու որտեղ ֆինանսավորումը շատ ավելի մեծ է, թեպետ այդտեղ էլ պետք է ասեմ, որ հատկապես այս COVID-ից հետո եւ ցանկացած տնտեսական ճգնաժամից հետո ամբողջ աշխարհը դժում է գիտությունը։ Վերջին տարիներին Եվրոպայում եւ ԱՄՆ-ում նույնպես գիտության ֆինանսավորումը կրճատվել է, բայց դեռ մնում է շատ բարձր, մեզ համար երազելի մակարդակում իհարկե։ Սակայն նաեւ շատ կարեւոր է հասկանալ, որ կամ սովորել գիտության զբաղվել, երբ ռեսուրսները սահմանափակ են։ Եվ հենց մենք պետք է նաև փորձենք նաև հարմարվել այդ պայմաններին։ Իհարկե ռեսուրսներն անընդհատ աճում են, խնդիրները կլուծվեն, տեխնիկապես մենք կհագենանք, բայց գոնե առայժմ մենք չենք կարող ձեռքներս ցալած նստել եւ սպասել դրան, պետք է փորձենք սահմանափակ ռեսուրսներով գիտության զբաղվել։ Կարևորը որ կար այդ ցանկությունը վերադառնալու այստեղ եւ ինչն է ուրախալի, որ այդ ձեզ նման շատ ու շատ երիտասարդ գիտնականներ դարձել հա ուսումը շարունակելով դրսում, եթե լինի դա Եվրոպա թե նահանգներ, այնուամենայնիվ նախընտրում են վերադառնալ Հայաստան եւ այստեղ շարունակել իրենց գործունեությունը։ Այո, բավականին շատ են։ Անձամբ ես առնվազն 3 երիտասարդ գիտնական գիտեմ, որ արտասահմանում են։ Անդրում իմացած 3-ից 2-ը Հայաստանում չեն ծնվել մեծացել, սակայն ցանկանում են հայց Հայաստան գալ եւ Հայաստանում զբաղվել գիտությամբ։ Դեռ բնականաբար 3-ից միայն մեկն է հստակ որոշել, որ 1 տարուց գալու է։ Մյուս 2-ը դեռ վերջնական որոշում չեն կայացրել, բայց հավելի շատ հակված են հենց Հայաստան գալուն։ Այս process-ը գնում է եւ իշխոր կարող եմ նաեւ ասել, որ այս process-ը միայն մեզ չէ յուրահատուկ, իրականում ինչոր հետաքրքիր տենդենցիա կա ԱՄՆ-ում, թե ԱՄՆ-ում, թե Եվրոպայում կրթություն ստանալուց հետո մենք հնդիկներ եւ տարբեր այլ ազգեր սկսել են հետ վերադառնալ։ Չգիտեմ ինչու է պայմանավորված, դեռ այդ հարցի պատասխանը չկա, բայց այդ տենդենցը նկատվում է։ Ուր է տանում ճանապարհը գիտնականի, հատկապես մեր երկրում, եւ ո՞րն է այն գերնպատակը, որին դուք ցկտում եք։ Գերնպատակ չգիտեմ, գերնպատակը ուղղակի գիտությամբ զբաղվելն է, դա ինչ որ առումով հաճելի է։ Ինչով է դա հաճելի, որովհետև դու անում ես կամ բացահայտում ես մի բան, որ ոչ ոք չի իմացել միջև քեզ։ Բայց չէ՞ որ այդ մեկ բացահայտման համար մեծ ժամանակ է պահանջվում, մեծ ռեսուրս, մեծ էներգիա եւ վստահ չեք, որ վերջում իսկապես կգրանցեք արդյոք։ Կարող եք նաեւ չգրանցել։ Այո, դա այն զողողությունն է, որը մենք ստիփաս պետք է տանք, ի տարբերություն շատ այլ ոլորտների, մենք չգիտենք ինչ է մեզ սպասում։ Այդ անորոշությունը ոմանց համար խնդիր է, ոմանց համար հաճելի է։ Եվ գիտեք, ասպիրանտուրայի ժամանակ, հատկապես ԱՄՆ-ում ասպիրանտուրան բավականին ծանր է, ստրեսով լի, դու շատ ավելի ծանրաբեռնված ես, քան երբևէ երևի քո կյանքում, եւ դա դու այնտեղ սովորում ես այդ ստրեսի հետ, ստրեսին դիմանալ եւ այդ անորոշության հետ դիմանալ, եւ նաեւ ասպիրանտուրայի ժամանակ սովորում ես այդ անհաջողություններին ավելի թեթեւ մոտենալ, որովհետեւ ամենօրյա ռեժիմով դու անհաջողություններ ես ունենում, այսինքն չստացված փորձեր, անարդյունք փորձեր, դրա հետ ուղղակի սկսում ես ժամանակի ընթացքում սովորել, հաշտվել, եւ այո, ոչ մի երաշխիք չի տալիս, որ քո աշխատանքը որոշի արդյունք կլինի։ Եվ միգուցե ոմանց համար հենց դա էլ գրավիչ է, եթե չգիտես արդյունք կլինի թե ոչ, ունեցած արդյունքը շատ ավելի երևի թանկ է քեզ համար։ Իսկ այդ էներգիայի վերադարձը ձեր պարագայում դուք պիտի ստանաք ուսանողներից, ում դասավանդում եք բնականաբար։ Նաև, այո։ Արդյոք կա թե ոչ։ Դա համար եւս պետք են մեծ ջանքեր։ Ջանքեր պետք են, մասամբ կա։ Գրեթ բնականաբար ոչ բոլոր ուսանողներն են, որ մեծ աճույքով սովորում են, կամ այդ իմ ասած այդ աճկերում այդ կրակը սովորելու ոչ բոլորի մոտ կա։ Կան փայլուն ուսանողներ, հրաշալի ուսանողներ ունենք, եւ ես համոզված եմ, որ նոր սերունդը շատ ավելի լավն է լինելու, քան մենք։ Նրանց համար կա ինֆորմացիա, նրանց համար աշխարհը բաց է, բաց են ճանապարհները հաղորդակցման ուղիները։ Այո։ Նրանց համար այնինչ որ մեզ համար, մենք եթե ժամեր կամ օրեր էինք ծախսում ինչ-որ գրքերից, հանրագիտանից ինֆորմացիա ելնելու համար, իրենց հա դա հասանելի 5 րոպե։ Այսինքն այնինչ մենք իրենք մեզնից էֆեկտիվ են աշխատելու եւ իրենք մեզնից շատ բան են սովորելու։ Կան մենք իրենց համար այն մեկ աշճանն ենք դեպի ավելի բարձր։
Այնպիսի տպավորություն չստացի, որ գիտնական, լինել գիտնական դա նշանակում է կտրվել արտաքին աշխարհից, չունենալ նախասիրություններ, այնուամենայնիվ գիտությունից կտրվել օրվա ընթացքում, այդ 24 ժամվա ընթացքում հաջողվում է թե ոչ եւ ինչպես եք լրացնում այդ ժամանակը։ Չէ, ասի որ կտրվում ենք, ավելի շատ ասպիրանտուրայի ժամանակ էր այդ կտրվելը, դե իսկապես 24 ժամ օրական, եթե քնած ես, մտածում ես, երբեմն նաեւ քնած ժամանակ ես մտածում։ Հիմա արդեն ոչ այդպես չէ, մենք գիտությամբ ցանկացած մասնագիտության համար անընդհատ նույն բանը անել առանց հանգստի, դա արդյունավետ չի։ Ինչ որ մի պահ կգա, որ հոգնածությունը այնքան շատ կլինի, որ արդեն ուղակի արդյունք չես կարող մատուցել, եւ հետեւար պետք է այդ բալանսը աշխատանք, հանգիստ եւ կյանք կարողանալ գտնել։ Որտեղ եք գտնում այդ հանգիստը, բալանսը, փորձում եք կարգավորել։ Ծննդավայրում, Վանաձորում։ Դեթե բոլոր գրեթե ամեն ոչ աշխատանքային օր, այսինքն գրեթե բոլոր շաբաթկիրակիներս այնտեղ են։ Գոնե հիմա առայժմ այդպես է։ Ես ունեցել եմ զրուցակիցներ, հա, դարձել երիտասարդ գիտնականով, գրասում եմ, մենք նույնիսկ գիշերը կարող ենք արթնանալ եւ ինչ որ բան թղթին հանձնել, դարձել, մտածել, մեր ուղեղը չի անջատում, կարելի ասել 24 ժամ։ Այդպիսի կարծիք եւս հնչել է մեր հաղորդման շրջանակներում։ Դա նաեւ մասամբ կախված է տվյալ անձից։ Կան անձինք, ովքեր գիշերը աշխատում են եւ շատ էֆեկտիվ են, կան անձինք, ովքեր միայն առավոտյան են կարողանում աշխատել, էներգիայով են միայն առավոտյան։ Ես երբեք դեռ ուսանող տարիներից 10-11-ից հետո շատ քիչ էֆեկտիվ եմ եղել։ Ես չեմ կարողանում 24, իհարկե բնականաբար ասպիրանտուրայի տարիներին շատ է եղել, երբ ենթադրենք, թե վերջնաժամկետ է եղել, պետք է ամբողջ գիշեր աշխատես, որպեսզի հասցնես, նման բաներ շատ են եղել, բայց ձգտում եմ, որ ոչ սովորական աշխատանքային ռեժիմ, այսինքն սովորական աշխատանքային օր, հետո հանգիստ, այդ բալանսը փորձեմ պահել։ Ես ամենայն դեպս այդպիսին եմ, կան մարդիկ, ովքեր որ ոչ կարող են ցանկացած ժամի աշխատել։ Ինչպես նշեցիք, գիտությամբ զբաղվելը ձեզ համար հաճելի է, իսկ այ հաջողություն գրանցելը գիտնականի համար առհասարակ ինչ է դա։ Դա իրական մի փոքր լղոզված գաղափար է հիմա, հաջողությունը, այսինքն մի դա բացահայտում անելն է, հա, սեփական աշխատություն տպագրել այս կամ այն հեղինակավոր բարբերականում ինչն է։ Դե ոմանց համար ինչ որ մրցանակ ստանալն է, ոմանց համար դա հենց այդ ինչ որ հայտնագործություն անելը, ոմանց համար դա ուղղակի լավ հոդվածներ տպագրելն է, դա կարծեմ, որ մի փոքր դժվար է պատասխանել, դա նորից կախված է նախասիրություններից։ Ձեզ համար անձամբ ինչ հաջողություն։ Ինձ համար հենց այդ process-ն է ավելի շատ հաճելի, ինչ որ փոքրիկ հաջողությունները արդեն բավարար են ինձ, այսինքն փոքրիկ հայտնագործություն, թե եթե իհարկե շատ փոքր է, տեղային ինչ որ բան է, բայց ինչ որ progress փոքրիկ դա է։ Ես ուզում հաջողություններ ձեզ մաղթել ձեր բռնած ճանապարհին, նաև աշխատանքում։ Հիշեցնեմ, իմ զրուցակիցը Հայաստանում Ամերիկյան համալսարանի ասիստենտ, պրոֆեսոր, տեխնիկական գիտությունների տեխնացու Հրաչյա Քոչարյանն էր։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն հավելում։ Այո, այս օրերին մի փոքր դժվար է մեզ աշխատել ուղիղ եթերում, բայց այնուամենայնիվ մեր եթերը հերթական կայացավ։ Հաջողության նոտաներ ուղիղ եթերում, ձեզ հետ Տիգրան Հարությունյանն էր, կհանդիպենք։